դրվագով մեղադրանքի հիմքում դրված է միայն հետևյալ հանգամանքը, որ Անի Հովանիսյանի հետ ընդհանրապես կապ չունեցող անձին ուղղակի ցուցմունք են տվել, որ մենք կարծում ենք, որ Անի Հովանիսյանը կարող է ուզեցել շորթի հետևել բանդին։ Եվ ամբողջ խնդիրը նրանում է, որ տեսեք, մի կողմից Անի Հովանիսյանը ՎՏԲ բանկի վերաբերյալ հրապարակումներ է կատարում, մյուս կողմից Տիգրան Օրեխանյանը առաջարկում է իր համագործակցությունը պայմանագիր կնքել և ՎՏԲ բանկի հետ կապված աշխատանքներ կատարել, հետագայում նա Անի Հովանիսյանը մեղադրվում է ՎՏԲ բանկի և Տիգրան Օրեխանյանին, այսպես ասած, ընդհանրապես շորթելու մեջ, գումարած ոչ 90 միլիոնի ինչ-որ վարկեր ներվում, դրա մասին խոսակցություն ամենայն դեպս իհարկե, համեցեք։ Այս պահի դրությամբ Անի Հովանիսյանի դրվագով Վանոյի արտակի ներգրավվածության վերաբերյալ որևիցե բան չկա, Վանոյի արտակի վերաբերյալ առանձին գործ է, որը ուղարկվել է դատարան, և եթե նախաքննության սկզբնական փուլում շրջանառվում էր, որ Վանոյի արտակն է ինչ-որ բանը, անալիտիկ կայքի հետ ինչ-որ կապ է ունեցել, սակայն քննությամբ դա հերկվեց, և նման որևիցե ապացույց չկա, և հիմքերից մեկն էլ դա հանդիսացավ, որ գործերը առանձնացվեցին իրարից։ Դատական գործընթացը, այս որքան հասկացա, արդեն սկսված է։ Գործը ուղարկվել է դատարան, գտնվում է կենտրոնի, կենտրոն դատարանում, սակայն դեռ դատականից նշանակված չէ։ Այս ենթադրյալ գոնը կա մի ժամկետ, երբ կլինի առաջին նիստը։ Կարծում եմ, որ այս ամսվա ընթացքում պետք է որ լինի։ Ուղղակի նոր է մտել դատարան, այնտեղ ընթացակարգային բաներ կա, որից հետո 15 օրվա ընթացքում վարույթ ընդունող դատավորը նոր որոշում է կայացնում դատաքննության նշանակելու։ Կարծում եմ մոտակա օրերին արդեն պարզ կլինի։ Արշակ Վարդանյանի վարույթը գտնվում։ Գործը սկզբում ուղարկվել էր Արաբկիրի դատարան, սակայն Արաբկիրի դատարանում վարույթ ընդունած դատավորը Մարինե Մելքոնյանը գտավ, որ գործընթացի աճ Արաբկիրի դատարանի, և ըստ ընդհատության ուղարկվեց կենտրոնի դատարան, և Վարդանյան աշակի վարույթը գործընթացի։ Որքան հայտնի է, մինչ քանի դեռ նախաքննական Մարինը չէր ավարտել իր աշխատանքը, դուք այդ շրջանում տալով հարցազրույցներ, նաև որոշ պարագաներում ձեռնպահ եք մնացել հասկանալի պատճառներով, չխոչընդոտելու կամ ինչ-որ կերպ չվնասելու նախաքննական այդ գործընթացին, որոշ մեկնաբանություններից, գնահատականներից, այսինքն այդ փուլի, այսօր այն ինչ-որ դուք նշեցիք բացման ձեր մուտքի խոսքում, արդյոք դրանք այն հանգամանքներն էին, որոնց մասին դուք չէիք խոսում։ Հիմնականում այո, և բացի այդ անձանց անուններ կար, որոնք որ ես շեշտում էի, մասնավորապես թեկուզ անուններ չէ, երևույթներ, թեկուզ այդ 90 միլիոնի վարկի վերաբերյալ, որ նախաքննության ընթացքում դա պարզ դարձավ, Սարգիս Հարությունյանի վերաբերյալ, որ նա ցուցմունք էր տվել և պարզվեց, որ խարդախության համար դատապարտված է, ՎՏԲ բանկի դրվագով իմ կողմից նշված, նույնիսկ ասենց ասեմ ձեզ, մի փաստաբան էլ կա, որը որ ընդհանրապես կապ չունեցել Անի Հովանիսյանի հետ, ցուցմունք է տվել, որ ինքը լսել է, որ Անի Հովանիսյանը ցանկացել է Ռուսաստանի դեսպանին շորթել, որ ընդհանրապես չի առնչվել, ու իմ համար շատ զարմանալի է, թե այդ փաստաբանը ոնց է հայտնվել հատուկ քննչական ծառայությունում և ինչ նպատակով է հայտնվել։ Ես օրինակ կուզեի, ներկա է նաև անալիտիկ կայքից, դուք ունեիք հարց։ Այո, ես կարծում եմ։ Համեցեք, որովհետև կարծես թե